Բարի երեկո, մարդկային գործոնն է եթերում եւ այսօր կրկին անդրադառնալու ենք մի թեմայի, որտեղ շատ գործուն է հենց մարդու ներկայությունը։ 2015 թվականի հունվարի 21-ին մարդկային գործոն հաղորդաշարի շրջանակներում մենք անդրադարձանք մի բավականին տխուր եւ որոշ առումներ նաեւ ողբերգական մի պատմության։ Ընտանիքի պատմություն է, որտեղ բարձրաձայնվում էին 3 դեռևս անչափահաս աղջիկների խնդիրը, նրանց խուլ ու համր մորից իրենց բաժանելու փաստը։ Եվ այդպես էլ չկարողացանք մենք հասկանալ, թե այդ ընթացքին ինչպես է որոշվել երեխաների ճակատագիրը, ովքեր են որոշել, թե ում հետ պետք է նրանք բնակվեն, իրենց խուլ ու համր հոր, թե խուլ ու համր մոր, ովքեր են որոշել, թե ինչպիսի կենցաղային պայմաններ են նրանց համար առավել հարմարավետ։ Այս ամենի մասին խոսելու ենք այսօր եւ փորձենք հասկանալ այս ոչ լավ վիճակում գտնվող ընտանիքի ելքը, ավարտը ի վերջո ինչպիսին պետք է լինի։ Առաջարկում եմ դիտել տեսանյութը, վերհիշել ինչ ենք խոսել եւ հասկանալ, թե ինչպես ուղղորդենք այսօրվա եթերը։ Համեցեք։ Ամիսներ առաջ մարդկային գործոնի խմբագրություն զանգահարեց մի կին, ով պահանջում էր վերականգնել իր դստեր մայրական իրավունքները եւ աջակցել, որպեսզի մայրը կարողանա տեսնել իր զավակներին։ Ստացված զանգի հետքերով մենք ուղևորվեցինք Լոռի։ Վանաձոր քաղաքում հանդիպեցինք 3 աղջիկների մորը, ով լացակումած աղերսում էր ցանկացած միջոցով օգնել, որպեսզի մայրը հնարավորություն ստանա տեսնել իր զավակներին։ Իր 3 երեխաներին ուզում է տենա, իրանց մայրը մխկտում է, լացելում չի ստացվում երեխաներին տենա։ Հանդիպումից պարզ դարձավ, որ տարիներ առաջ Լոռու մարզի բնակիչներ Սևակ Ավագյանն ու Շաղբաթյան Կարինեն վերջիններս երկուսն էլ հաշմանդամ են, խուլ ու համր։ Ծնողների որոշմամբ ամուսնացել եւ ունեցել են 3 դուստր։ Սակայն երեխաների ծնունդից հետո ընտանիքում իրավիճակը լարվել էր։ Զույգերը բաժանվել էին, իսկ երեխաները մայրիկ էին ասում ոչ թե իրենց մորը, այլ հորեղբոր կնոջը։ Խոսքերի իսկությունը պարզելու համար եղանք նաև Դարպաս գյուղում, որտեղ աղջիկները բնակվում էին իրենց հոր եւ հորեղբոր ընտանիքի հետ։ Հենց այստեղ բախվեցինք ցավալի իրականությանը։ Ինքը մեզ դրանը թողել է ու գնացել է իրանց մամանց, իսկ գետ Արշիկան քեզ գնացել է նոր տարվա այլացնարն, իսկ ինքը մեզ թողել էր գնացել էր իր մամայի տուն, մենք դրան ենք մնացել։ Եթե մաման քեզ կարանար տուն տար։ Մենք սիրուն տուն։ Պապայս Հասկանալու համար, թե ինչու էր երեխաների համար հարազատ մայրը օտար դարձել, ինչու էին խուլ ու համր մոր արցունքները մատնվել անուշադրության, ովքեր էին մեղավոր եւ ովքեր պատասխանատու այս երեխաների անհոգ մանկության համար, փորձեցինք հասկանալ արդեն մարդկային գործոնի տաղավարում։ Եթե երեխաները Արեգ տատիկի ներկայությունը չլիներ, սիրով կմասնակցեին մոր հետ տեսակցությանը։ Եթե մարդը այսօր հայտարարում է, որ ես իմ երեխաներին եմ ուզում, եթե չէ ես կգնամ ծովը ու կխեղդվեմ։ Դե եկեք ուրեմն այս երեխեքին զրկեք նորից։ Հենց սկզբնականիստի ժամանակ պարզվեց, որ հիմնական պատճառը Կարինեի մայրն է, Տիկին Արեգ Նազանը, որը ամեն կերպ փորձել էր խառնվել ընտանեկան գործերին եւ իր աղջկան հանել այդ ընտանիքից։ Քննարկման ընթացքում պատասխանատու անձինք առաջարկեցին լուծման ճանապարհներ։ Տեսակցության հարցում պետք է օգնենք այդ երեխաներին, որ կարողանան մորը տեսակցվել ազատ։ Ասված խոսքերից հետո անցան ամիսներ։ Այս ամբողջ ընթացքում մենք համբերատար հետևում էինք դեպքերի զարգացմանը։ Որտեղ են այս պահին երեխաները, սոցիալապես ինչ վիճակում են նրանք, արդյոք նրանց մայրը կարողացավ ստանալ գոնե տեսակցության իրավունք թե ոչ, եւ ինչու է Տիկին Կարինեն մինչ օրս ահազանգում մեզ։ Սևակի եւ Կարինեի ընտանեկան պատմության դրամատիկ անցյալն ու ներկան մեր դիտանկյունից։ Մարդկային գործոնն է եթերում եւ ես ներկայացնում եմ մեր հյուրերին Լոռու մարզպետարանի աշխատակազմի կանանց եւ երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Նարեկ Սարգսյան։ Բարի երեկո։ Վանաձորի քաղաքապետարանի խնամակալության եւ հոգաբարձության հանձնաժողովի մասնագետ Տիկին Լեռնուհի Գևորգյան։ Բարի երեկո։ Հայաստանի Հանրապետության Փաստաբանների պալատի անդամ Սևակ Ավագյանի շահերի ներկայացուցիչ Տիկին Կարինե Գասպարյան։ Ողջույն Տիկին Կարինե։ Լոռու մարզի փաստաբան Կարինե Շախբաթյանի շահերի ներկայացուցիչ Ադելինա Հակոբյան։ Տիկին Կարինե Անտոնյանը շնորհակալ են գալու համար, երեխաների իրավունքների պաշտպանություն բարեգործական հիմնադրամի նախագահ եւ Քրիստինե Գևորգյանը ընդդեմ իրավական կամայականության հասարակական կազմակերպության գրասենյակի տնօրեն փաստաբան։ Քրիստինե շնորհակալ են գալու համար, ինչպես նաեւ ձեզ Տիկին Լեռնուհի, դուք թերևս նոր գործող անձիկ եք, բայց մնացած հյուրերը թեև ներկա են եղել մեր նախորդ հաղորդմանը, վստահ եմ, որ կօգնեն հասկանալու, թե ինչ է փոխվել, ինչ է ավելացել։ Պարոն Սարգսյան,
Ինչպես նշեցի, անցել է մի քիչ ավելի քան 2 ամիս մեր նախորդ հանդիպումից եւ ձեր խոստման համաձայն, եթե իմ հիշողությունն ինձ չի դավաճանում, դուք խոստացել եք կազմակերպել ամուսինների հանդիպում։ Ստացվեց։ Այո, ուրեմն նախորդ հանդիպումից անմիջապես հետո եւ ձեզ եւ մեր սիրելի հանդիսատեսի հետ վերջում, երբ որ մենք քննարկում էինք, խոստացանք, որ արագ կփորձենք անդրադառնալ եւ գոնե հանդիպում կազմակերպել երեխաների մոր եւ հոր հետ։ Այստեղ ամենակարևորը դա երեխաների եւ մոր հետ հանդիպումն էր, որից հետո մենք մարզում հանդիպեցինք, մենք մարզում ունենք խուլ համրերի մշակութային կենտրոն հասարակական կազմակերպությունը, որը բավականին ակտիվ գործունեություն է ծավալում, եւ ամուսինները երկուսն էլ համարվում են շահառուները հասարակական կազմակերպության։ Մենք կատարեցինք տունայց, ուրեմն երեխաների մոտ, փորձեցինք մեր հոգեբանի, բաժնի հոգեբանի հետ համատեղ, փորձեցինք հասկանալ ինչումն է խնդիրը, բավականին երկար զրուցեցինք, երեխաները կտրականապես հրաժարվում էին հանդիպել մորը տատի ներկայությամբ, բայց այն, որ երեխաները մոր հետ ցանկանում են հանդիպել, դա միանշանակ անձեն աչքերով էլ կարելի է տեսնել։ Պարոն Սարգսյան, հարցս կոնկրետ է, հանդիպեցին։ Չեն հանդիպել, որովհետև տատը, երեխաների տատը մայրական այդպես էլ թույլ չտվեց, Ինչը։ որ մայրը հանդիպի երեխաների հետ կամ մարզպետարանում, կամ քաղաքապետարանում, կամ գյուղապետարանում, միանշանակ պնդում էր, որ երեխաներին պետք է տանենք իր տուն, որտեղ հանդիպեն մոր հետ։ Եվ հենց այդ պատճառով որևէ կերպ մենք չկարողացանք այդ հանդիպումը կազմակերպել, երևի թե իմ գործընկերներն էլ կներկայացնեն որոշ փաստեր այս հանդիպումից, մինչև այսօր էլ մենք փորձում ենք, ոչ մի կերպ չի ստացվում։ Երեխաների տատը, ես սա հայտարարում եմ պաշտոնապես, ամեն ձևով խոչընդոտ է հանդիսանում, որպեսզի իր աղջիկը, երեխաների մայրը որևէ տեղ թեկուզ չեզոք գոտում հանդիպի իր երեխաների հետ։ Իսկ ընտանիքի միավորման մասին լսել անգամ չի ցանկանում։ Մեկ վարքյան, մենք դեռ ընտանիքի միավորման մասին կխոսենք։ Ես ուղղակի ուզում եմ նշել, որ այսօր չենք հրավիրել Կարինե Շաղբաթյանին, որովհետև նրա անցյալ անգամվա գեր էմոցիոնալ վիճակը մեզ համարել էր շատ ցավալի տեսնել, եւ այսօր փորձում ենք արդեն համապատասխան մարմինների հետ գտնել լուծումները, այնպես որ փաստաբանական հստակ դիրքորոշումներով ավելի լավ է առաջնորդվենք։ Ադելինա, համեցեք։ Եթե մենք ունենք այսօր երեխաների հարց, որոնց չի կարելի մորից զրկել, իմ կարծիք այն է, միանշանակ երեխաները պետք է բնակվեն մոր հետ, սակայն եթե ես անգամ այս գործով ունենամ օրինական ուժի մեջ մտած վճիռ եւ դատարանը հայցը բավարարի, իմ կարծիքով մենք անշարժ գույք չենք բաժանում, սա երեխաներ են եւ անհրաժեշտ են հոգեբանի մեծ աշխատանք ոչ միայն երեխաների հետ, դա իմ կարծիքն է, այլև երեխաների հարազատների, այսինքն Սևակ Ավագյանի եւ Կարինե Շահբաթյանի հարազատների հետ, որպեսզի նրանց միմյանց նկատմամբ թշնամանքը եթե վերանա, այս հարցը իմ կարծիքով նորմալ կլուծվի։ Շնորհակալ եմ Ադելինա ձեր տեսակետի համար, բայց փաստացի սրանք լոկ խոսքեր են, որովհետև 2 տարվա ընթացքում, եթե ես չեմ սխալվում, այնուամենայնիվ մայրը երեխաներին չի տեսել։ Մայրը երեխաներին տեսել է, չէ։ Իհարկե տեսել է, չի, հերվից չէ։ Ես մոր հետ չէ։ Ես եւ Կարինե Գասպարյանը, ես եւ Կարինե Գասպարյանը, ես եւ Կարինե Գասպարյանը միասին մի քանի անգամ ես առանձին Կարինե Շահբաթյանի հետ գնացել ենք երեխաների հոր եւ հարազատների տնակ, որը գտնվում է Լոռու մարզի Դարպաս գյուղում։ Վագոն տնակ, եւ։ Այո, վագոն տնակ։ Մինչև տեսնենք դատանի, բայց որ ընդհանրապես չեն առնչվել, այդպիսի բան չկա։ Ինչն է խոչընդոտ հանդիսացել, դուք ասում եք, որ Կարինեի մայրը անդադ խոչընդոտել է, թե մարզպետարանում, թե գյուղապետարանում երեխաների հետ հանդիպելը։ Իմ համար անհասկանալի է, այդքան դժվար է եղել մարզպետարանի խնամակալության եւ հոգաբարձության մարմնին երեխաներին հանդիպացնել մոր հետ իրենց տանը հենց եւ եթե նմանատիպ գործունեություն իրականացվել է մարզպետարանի կողմից, արդյոք դուք տեղյակ եք եղել դրա մասին։ Այո, ես տեղյակ եմ եղել, որովհետեւ մենք միասին զրուցել ենք։ Բացի դա էլ առաջին հանդիպումը, որ ես նոր ներգրավել եմ, որպես փաստաբան սկսել եմ շահեր պաշտպանելը, տեղի է ունեցել հենց Կարինե Շահբաթյանի
տանը, Դա մայրական երբ է տանը եղել։ 2013 թվականին։ Ես երեխաները- մասին եմ խոսում։ Մենք դա քննարկել ենք Հիմա, սեպտեմբերի մի րոպե։ նախորդ եթերի ժամանակ մենք դա վերջին քննարկել ենք։ հանդիպումը եղել է 2014 թվականի Հաղորդումը սեպտեմբերին։ եղել էր 15 թվականի Այո, հունվար հունվարի- ամսին, ճիշտ է։ Հունվարի 21-ին։ Հունվարի 21-ից հետո պետք է երեխաներին հանդիպացնեիք Դրանից ծնողի առաջ հետ, էլ պետք ճիշտ է է։ հանդիպացնեինք անկեղծ Դրանից ասած, հետո առաջին ինձ օրվանից, երբ որ ինձ հետաքրքիր է դրանից հետո ինչ գործողություն է կատարվել մարզպետարանի խնամակալության մարմնի կողմից եւ փաստաբանը արդյոք ներգրավված է եղել տվյալ գործունեության մեջ, թե ոչ։ Դա ինձ հետաքրքիր։ Վերջի գործողություններին, փաստաբաններին ես հենց այստեղ մենք պայմանավորվել ենք, որ համատեղ փորձենք աշխատել։ Ես հասկանում եմ եւ դուք ճիշտ եք ըստ էության, որովհետեւ կան բավականին կառույցներ, որոնք աշխատում են իրարից անկախ։ Լրիվ ես համամիտ եմ այդ առումով ձեր հետ հասկանալով հարցի ենթատեքստը։ Ամենայն դեպս, քանի որ իրենք համարվում էին, ես նորից եմ կրկնում, հենց Խուլհամրերի կրթամշակութային կենտրոնի շահառուներ եւ անընդհատ իրենց շփումը ավելի շատ կենտրոնի հետ էր, մենք հենց ուղիղ աշխատել ենք իրենց հետ, բայց նորից եմ կրկնում, ոչ մի կերպ երեխաների մայրական տատը Տիկին Արեգ Նազանը չի համոզվում, որ իր աղջիկը թեկուզ մարզպետարանում հանդիպի երեխաների հետ, իսկ Կարինեն, բոլորս էլ գիտենք, եկեք մի քիչ հուզակամային դաշտից դուրս գանք, Կարինեն ամեն կերպ ենթարկվում է մորը։ Ես նույնիսկ դեպք կարող եմ ասել այդ առումով, երբ որ հաջողվեց առանձին խոսել Կարինեի հետ, ինքը շատ ադեկվատ մոտեցում է ցուցաբերում։ Մորը տեսնելուց հետո դա կփաստեն նաև իմ գործընկերները, Կարինեն լրիվ փոխվում է։ Այստեղ է խնդիրը։ Այո, նաև ինքը հենց ասել է, այո, ուղիղ տեքստով հայտարարում եմ, որ մայրը, ես խնդրում եմ, դուք մի անգամ եթե տեսել եք, մենք ես 8 տարի աց շփվում եմ այդ ընտանիքի հետ։ Տիկին Կարինեն նախորդ անգամ էլ ասեցի, կարծիք մեկ կազմի մեկ գալու չի կարելի։ Չեք կարողացել այս հարցը լուծել։ Այդ հարցը 8 տարվա մեջ ներողություն։ 8 տարվա մեջ զրկել եք 3 տարվա։ Ոչ, դուք չգիտեք, չեք տիրապետում ինֆորմացիային։ Ազնագազմով աշխատում եք, աշխատել եք եւ զրկել եք այդ կնոջը առանց դատական վճռի ծնողական իրավունքից։ Այդ կինը զրկված է հիմա, ինքը անգամ չի կարողանում տեսնի իր երեխաների հետ հանդիպի։ Իսկ այն մի րոպե կներեք, իսկ այն ինչ որ դուք ասում եք, որ դուք գնացել եք, հանդիպել եք, իրանց տուն եք գնացել։ Եվ մի քանի Գիտեք ինչ, ես չեմ սիրում մարդկանց ասել, դաստիարակությունը սուտ չի տալի ասել, սուտ ասել։ Դուք ուղղակի ճիշտ չեք ներկայացնում։ Գնացել են կար, ճիշտ չեք ներկայացնում։ Ասեք, ո՞րն է ճիշտը, Տիկին Անտոնյան։ Ուրեմն եթերից հետո մի քանի օր անց, 3-4 օր անց Կարինեի տունը այցելել, որ մորական տուն։ Սվետլանա Ասերյանը, հոգեբան, ձեր ասած Գագիկը, որը Խուլհամրերից, եւ ոմն Միկին համոզել են, որ պետք է անպայման միանաս ամուսնուդ հետ եւ այլն բան, Կարինեն ասել է նման բան չի լինելու, ես ուզում եմ իմ երեխաներին եւ այլն։ Իրանք անգամ ուլտիմատում են դրել։ Հոգեբանը ուլտիմատում է դրել։ Կամ կգնաս դա ձեզ Տիկին Արեգ Նազանն է ասել։ Ոչ, դա ինձ Կարինեն է պատմել։ Կարինեն է ձեզ։ Այո, շատ սխալ եք ներկայացնում, չեք տիրապետում ինֆորմացիային, կներեք իմ դաստիարակությունը։ Մեկ վայրկյաններից եք ավարտենք, հետո ձեզ ինչքան Կարինե եւ ամուսինները Խուլհամրերի շահառու անդամներն են, այդքան այդ երեխաները արդեն Կարինեի դիմումով իմ շահառու անդամներն են։ Դրա համար ես համ հետևում եմ, համ եկել եմ, համ խոսել եմ Կարինեի հետ, հեռախոսով եմ խոսել եւ անգամ եկե հասել եմ այդ ձեր Կարինեի տուն եւ խոսել եմ Կարինեի հետ։ Ես ճիշտ հասկացա, ամբողջ խնդիրն այն է, որ անընդհատ բերում են ամուսինների միացմանը, ինչին Կարինեն դեմ է։ Այո, ու ինչ են ասում, ուլտիմատումը, Նազենի ջան, ուլտիմատումը որն է, կամ կգնաս ամուսնուդ մոտ, կամ երեխաների չես տեսնի։ Պլյուս կարծիմու։ Դրանից հետո Կարինեն սկսում է լաց լինել, խնդրել եւ այլն։ Հոգեբան ասում է, լավ, մենք 2 շաբթի օրը կկազմակերպենք հանդիպում երեխաների հետ, ժամը 4-ին այդ Խուլհամրերի կազմակերպությունում, այդ Գագիկի հետ միասին։ Իրանք այդ խեղճ աղջիկը գնում է, քաղցրավենիք առնում, նվեր առնում, ուրախացած, զանգում է ինձ, ասում է, գիտես ժամը 4-ին պետք է հանդիպեմ այդ երեխեքիս, ես ոգևորում եմ, ասում, բախի շուտ չասել, մի քիչ շուտ ասել, ես ինքս էլ կարող է գայի հասնեի, հա, ուրեմն
Այդ հանդիպումը իհարկե չի կայանում։ Ինչու՞։ Որովհետև առավոտյան իրանք մոր հետ գնում են մարզպետարան, ինչ որ սոցիալբաժին մոր հարցերով, մայրը հանդիպում է ձեզ կարիդորում, միջանցքում։ Դուք հրավիրում եք ձեր աշխատասենյակ, ասում եք ինչ լավ որ ձեզ տեսա, ինքը նորից սկսում է խոսալ, որ ինչ անենք այս երեխեքի խնդիրը, որ աղջիկս երեխեքի հետ հանդիպի, իսկ դուք ասում եք այդ հարցը միայն պետք է ես իմ մարդասիրությունն եմ ցուցաբերում, ամեն ինչ անում եմ, որպեսզի ընտանիքը միանա, իսկ դուք խանգարում եք, այդ կինը ասում է, այսինչով եմ խանգարում, դուրս հանի այդ աղջկան տանից, մորն ասում, աղջկա տանից դուրս հանի։ Ում խոսքերն են դրանք Տիկին Անտոնյան։ Պարոն Սարգսյանի։ Չէ, ով է ձեզ դա հաղորդել։ Կարինեն ու իր մայրը։ Դուրս հանի աղջկա տանից եւ միայն պարոն Սարգսյանը չի ասել որ հանի որ ինչ հանի այդ հոկեբանը Գագիկը բանը իրանք էլ են նույնը ասել մորը որ ինչ հանի հանի դուրս ինքը տեղ չի ունենա գնալու ուզաչուզած կգնա մարդու տուն Պարոն Սարգսյան համեցեք լսենք ձեր կողմը որևէ բան ճշմարտությանը չի համապատասխանում Տիկին Անտոնիերի հաղորդած ինֆորմացիայի մեջ ես չեմ ասում Տիկին Անտոնյանը ինքն է ուղղակի այդ ինֆորմացիան որ իրեն ասել են չի համապատասխանում իրականությունը հետեւյալ կերպ էր նախ նորից ինքը չբերեց ուրեմն Կարինեին իր հետ ինքը եկավ մարզպետարան, այդ ինչ որ սոցիալական ծառայություն։ Կարինեն ներքևում խոսել է ձեր հոկեբանի հետ։ Տիկին Անտոնյանն այդ ժամանակ երբ որ ինքը բարձրացել էր կներեք, երբ որ մայրը ձեզ հանդիպեց, ինքը չէր եկել ձեր մոտ, ինքը եկել է իր հարցերով միամիտ է ձեզ հանդիպել։ Այդ ժամանակ Կարինեն առաջի հարկում հանդիպում է Գագիկին հոկեբանի եւ այդ նույն կնոջը, որոնք ասում են գնա տուն սպասի, մենք կգանք քո հետևից ու քեզ Հասկանալի է Տիկին Անտոնյան մեկ վարքյան։ Հարգելի Նազենի, ներողություն Տիկին Կարինեն։ Տիկին Կարինե, ներողություն։ Ուրեմն մայրը վերցնում է աղջկան տանում տուն եւ երբ որ իմ մոտից է Գագիկը զանգել ժամը 4-ից 20 պակաս ուղիղ, որ մեքենայով գնան եւ բերեն։ Տիկին Արեգնազյանը կատեգորիկ հրաժարվեց։ Եվ ես ձեզ ավելին ասեմ, Պարոն Սարգսյան, կներեք էլի ընդհանրապես։ Հրաժարվեց։ Ինձ կներեք էլի։ Մենք հիմա խոսում ենք ինչ որ տպավորություն է որ խոսում ենք 11 տարեկան կամ ավելի փոքր 5 տարեկան երեխայի մասին։ Եվ ուզում եք ասել, որ ձեր ինստանցիան այդքան ուժ եւ հնարավորություն չուներ գնալու Կարինեին վերելու, որը չափահաս մարդ է, ես ուզում եմ արձանագրել։ Նա ունի խնդիր, խուլու համր է, սակայն չափահաս է եւ ունի մեծագույն ցանկություն հանդիպելու իր երեխաներին։ Եվ այս հարցը ի վերջո լուծվի այս կողմ թե այն կողմ, ես ինձ համար այս պահին միևնույն է։ Ես ուզում եմ որ լուծվի այս հարցը։ Եվ դուք չունեիք հնարավորություն նրան հասուն մարդու բերելու ուղղակի հանդիպման Ուրեմն այստեղ կա նուրբ հոգեբանական խնդիր, երբ որ մարդը ինքը չի ցանկանում եւ երբ որ մարդը ասենք լացում է եւ զգում ես որ իրոք ինքը հոգեբանորեն բավականին լարված վիճակում է դե ասեք խնդրեմ ինչպես կարող ենք այդ մարդուն մենք բերել եթե ինքը չի ցանկանում ես նորից եմ կրկնում երեխաներին տարեք ինչպես ես այսպեսի մի բան եմ առաջարկում շատ ներողություն թող ընկերները ասեն ես առաջարկում եմ ձեզ Տիկին Անտոնյան եւ ձեզ նաեւ եւ բոլորիս եկեք հաղորդումից հետո հենց այս շաբաթվա մեջ համատեղ փորձենք այդ խնդրին լուծում տալ։ Մեկ հարց, ես մեծ որ սիրով խնդրի։ պատրաստ եմ։ Հիմա այստեղ ես ունեմ մեկ հարց։ Ասեմ, գոնե մոր եւ երեխաների տեսակցությամբ։ Պարոն Սարգսյան, մեկ հարց, ներեցեք։ Եթե չկա իրավական որևէ արգելանք, որ մայրը տեսնի երեխաներին, ինչպես է որ մայրը խուլ ու համր կինը գնում է հասնում է եւ շներին են բաց թողնում, որպեսզի նա չկարողանա մոտենալ։ 1. Ինչու է փոքրիկ երեխաների մեջ ներարկվում չարություն իրենց մոր նկատմամբ, եթե անգամ նա լավագույն մայրը չի, ենթադրենք։ Ինչու սրան չի տրվել ընթացք 3 տարի է, դուք ասում եք 8 տարի է այս ընտանիքի կողքին եք։ Մենք որոշում ենք, որ բռնություն են կիրառել, հա, տատն ու մայրը երեխաների նկատմամբ։ Կա այդպիսի փաստ։ Տիկին Գասպարյան, կա այդպիսի փաստ։ Տատը եւ մայրը, Տիկին Արեգնազյանն ու մայրը, Տիկին Կարինը, անցյալ անգամ ասել եք, որ բռնություն են գործադրել։ Երեխաները վիրավորված են մորից, որ փողոցում են իրենք մնացել, եւ մայրը գնացել է իր մորտուն 2 օր անընդմեջ մնացել է մենք խոսեցինք, քննարկեցինք, որ նույն հակառակ կողմը Տիկին Գասպարյան նշում է, որ իր նկատմամբ բռնություն են գործադրել եւ նա գնացել է անելանելիությունից ելնելով։ Հիմա ոնց հավատանքում։ Դուք ել եք ազնիվ խոսք ասում, նրանք էլ են ազնիվ խոսք ասում։ Դե եկեք որոշեք ով է։ Ինձ թվում է, որ երկար ժամանակ շփվելու պայմաններում կհամոզվեք, որ այդպեսի բան չկա։ Երկար շփվելու պայմաններում կարող է դուք սուբյեկտիվ եք, ես ինչ գիտեմ։ Եվ կներեք։ Ես եմ սուբյեկտիվ, քաղաքապետարանի ներկայացուցիչն է սուբյեկտիվ,
դատարանն է այս հաղորդումից Մի րոպե Տիկին Գասպարյան։ Եկեք բոլորս միասին նույն սայլին ենք լծված, եկեք բոլորս միասին հրավիրում եմ մեր մարզ, մենք բացենք ասում եք, բայց չի որովհետև ամեն 40-ին գալի գնում են։ Տիկին Անտոնյան, լսենք Լեռնուհի Գևորգյանին, Վանաձորի քաղաքապետարան խնամակալության հոգաբարձության որ զանգել են, ես հիմա տեղից վեր եմ կացել եկել մենակ այն պայմանով, որ իրավական հարթության վրա հարցը լուծվելու, բայց նորից հուզական դաշտ եք տանում։ Այստեղ 3 երեխայի ճակատագրի հարց է դրված։ Դուք ինչ եզրակացություն եք տվել։ Այն խնդրի դրվածքը, որ հիմա այստեղ տեսնում են, բոլորովին չի համապատասխանում իրական խնդրի դրվածքին։ Խնդիրը այսպես է դրված. որոշել 3 երեխաների բնակության վայրը, հոր մոտ թե մոր մոտ։ Երկուսն էլ հայցապահանջով դատան են դիմել, եւ հայրը եւ մայրը։ Այստեղ պիտի լավ հասկանալ եւ օրենսդրությունը, եւ պահանջները, եւ երեխաների շահերը, որ խիստ հակասում է մոր շահերին։ Այստեղ կա 3 երեխայի շահ եւ կա մոր շահ։ Այստեղ վերանանք, որ այն հանգամանքից, որ երեխաների մայրն էլ հայրներ խնդիրներ ունեն։ Բոլորի համար օրենքները հավասար են։ Տիկին Լեռնուհի շատ լավ հարցություն եք բերել, մեկ վարքյան ներեցեք։ Տիկին Լեռնուհի, այսպիսի հարց։ Երեխաների շահերից ենք, ճիշտ է խոսում։ Ես ինքս ձեզ հետ լիովին համակարծիք եմ, խոսենք երեխաների շահերից։ 10 տարեկան է դառնալու շուտով երեխան։ 3 տարի նրանք ապրում են լրիվ այլ ընտանիքում, հա? Լրիվ այլ ընտանիքում, գուցե ամենալավ ընտանիքում, չեմ բացառում։ Այլ ընտանիքում, պարոն Սարգսյան, ներեցեք։ Եվ երեխան իր աճման ամենակարևոր էտապում, որովհետև սա անցումային էտապ է, գտնվելով որոշակի մտածողության մեջ, բնականաբար կարող է ընկալել յուրաքանչյուր ինֆորմացիա, որը իրեն տրվում է։ Հետևաբար, նրա շահերը կարող են իսկապես հակասել իր կենսաբանական մոր, որը ցանկանում է իր երեխաներին շարունակել, տեսնել, շփվել։ Նրա շահերին։ Հիմա բացատրեք ինձ, խնդրում եմ, ով է որոշել, որ այս 3 տարիների ընթացքում այդ երեխաները պետք է բնակվեն իբրև թե հոր խնամակալության ներքո, բայց իրականում հոր եւ հորեղբոր կնոջ, ինչը շատ լավ է, մարդիկ հոգատար են, ընտիր է, ամեն ինչ շատ լավ է, բայց ով է դա որոշել, ահա իմ հարցը, որի պատասխանը ես չեմ ստանում։ Մեկ վարքան Քրիստինե, լսենք հարցի պատասխանը։ Տիկին Լեռնուհի, լսում եք, ասեք։ Երեխաները դարպաս համայնքի բնակիչներ են, ծնվել, մեծացել են իրենց հայրական տանը։ Երեխայի մայրը հիմա ապրում է Վանաձորում իր մայրական տանը։ Այս բանի երեխաների իրավունքների շահերի պաշտպանությունը ավելի շատ պիտի իրականացնի դարպասի համայնքը, որպես երեխաների փաստացի բնակության վայրի խնամակալության հոգաբարձության մարմին։ Բայց ելնելով երեխաների շահերից մենք համատեղ քննարկումներ ենք արել եւ Վանաձորի քաղաքապետարանի խնամակալության հոգաբարձության հանձնաժողովը եւ դարպասի խնամակալության հոգաբարձության հանձնաժողովը եւ առանցին ենք ուսումնասիրել եւ համատեղ ենք ուսումնասիրել։ Երեխաների բնակության վայրը որոշվում է ընտանեկան օրենսգրքի 53 հոդվածի 3-րդ կետի պահանջներին համաձայն, որ երեխաները պիտի երբ որ երեխաների բնակության վայր ենք որոշում, պիտի ամեն ինչ հաշվի առնվի, եւ կապվածությունը, եւ երեխաների ապրելու խնամքի, ուսման, դաստիարակելու շարունակականությունը պատշաճ ապահովել է։ Բայց ուսումնասիրությամբ պարզվել է, որ երեխաները երբ որ կան Վանաձոր, նրանց համար թե ապրելու, թե խնամքի, թե ուսման հարցերը պատշաճ չի կարգավորվելու, որովհետև համապատասխան ուսումնասիրությամբ դա սոցիալական աշխատանք մասնագիտություն, որ արվել ուսումնասիրվել է։ Մեկ վարքյան լսենք ավարտի խոսքը։ Մի վարքյան, հա։ Երեխաների համար գյուղապետարանը, դարպաս գյուղապետարանի խնամակալության հոգաբարձության հանձնաժողովը բավականին լավ հանձնաժողով է, գրագետ, դա այն հետամնաց հանձնաժողովներից մեկը չի ծայրամասային գյուղերի, որ չգիտի երեխաների իրավունքների պաշտպանել, շատ լավ գիտեն, շատ լավ ուսումնասիրություն են կատարել եւ ամեն ինչ անում են, որ երեխաների բնականոն զարգացումը իրենց համայնքում ճիշտ ընթանա։ Երբ որ երեխաների տատը երեխաներից մեկին բերեց Վանաձոր, անմիջապես երեխային տարավ հասարակական կազմակերպություն։ Երեխայի մայրը շատ լուրջ առողջական խնդիրներ ունի։ Ուսումնասիրության հենց առաջի փուլում դա ենք մենք տվել։ Ես չեմ կարող դա հրապարակել, բայց կարող եմ փաստաթուղթ ձեզ ներկայացնել, թե ինչ հիվանդություն ունի մայրը մանկուց հաշմանդամությամբ եւ ինչ հետևանքներ է թողնում այդ հիվանդությունը։ Եվ այն, որ երեխաները ճիշտ չի, մոր հիվանդությունը բացարձակապես հարգելի հյուրեր, կարճատև դադարից հետո մենք կշարունակենք այս քննարկումը։ Մարդկային գործոնի եթերում շարունակում ենք քննարկել, ես կփորձեմ լինել կարճ, որպեսզի հյուրերս խոսեն ավելի շատ։ Քրիստինե, դուք ավելի օբյեկտիվ եք, հա, այս իրականությունից, քանի որ երկար չեք այս նյութին անդրադառնում։ Ամսի
13-ին արդեն դրված է դատական նիստը, ապրիլի 13-ին։ Ապրիլի 10-ին երեխան դառնում է 10 տարեկան, ավագ դուստրը։ Եթե ես չեմ սխալվում, ըստ Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգրքի 44-րդ հոդվածի 2-րդ կետի 10 տարին լրացած երեխայի կարծիքը հաշվի առնելը պարտադիր է կապված խղճի ազատության հետ, որոշակի միջոցառումներին մասնակցելու, արտադպրոցական կրթություն ստանալու, ծնողներից որևէ մեկի հետ ապրելու կամ չապրելու, մի խոսքով։ Ապա ես վստահ եմ, որ երեխայի խոսքը հաշվի է առնվելու, բայց ուզում եմ նորից վերհիշել մի փաստ, անկախ նրանից, որքան բարվոք վիճակում է նա այսօր ապրում, 3 տարի է նա արդեն բնակվում է ուրիշ ընտանիքի ներքո հիմնականում։ Համեցեք, շարունակությունը ձեզնից։ Ես կոնկրետ հարցադրում ունեմ խնամակալության եւ հոգաբարձության մարմնի ներկայացուցչին։ Այն ասում եք, որ դուք ինչ որ հարցումներ եք կատարել, ինչ որ հիվանդության բաներ եք հայտնաբերել, որ հիվանդություն ունի այդ կինը, որը պատճառ է հանդիսացել եւ հիմք է հանդիսացել ձեր համար, որպեսզի խնամակալության եւ հոգաբարձության մարմինը որոշում կայացնի, որ բնակության վայրը պետք է որոշվի հոր մոտ։ Եվ երկրորդ հարցս վերաբերվում է նրան, թե ինչ լծակներ ունի, քանի որ երեխաները այս պահին էլի եմ ասում թշնամաբար կամ ընդհանրապես չեն ուզում շփվել կամ վիրավորված են, ոնց ուզում եք ասեք, երեխաները այս պահին չեն ուզում մորը տեսնել։ Ուզում եմ իմանալ ինչ լծակներ ունի խնամակալության եւ հոգաբարձության մարմինը, որպեսզի երեխաներին տարանջատի, ընդհանրապես վերցնի 3 երեխաներին, տեղավորի օրինակի համար հով հաստատությունում, որպեսզի երեխաների հետ աշխատի հոգեբանը եւ երեխաները այնպիսի վիճակի հասնեն, որ երեխաները 2 ծնողների հետ ուզենան շփվել, այլ ոչ թե մեկի հետ, որովհետեւ երկուսն էլ խուլ ու համր են եւ մեկից ամաչելը դա չի նշանակում, որ մյուսից էլ չի ամաչում, այսինքն երկուսից էլ պետք է ամաչեն այդ երեխաները, ճիշտ է։ Ուզում եմ իմանալ ինչ լծակներ ունեն։ Սկզբից որ նախ 44 հոդվածի առաջին մասով եթե երեխայի կարծիքը հաշվի են առնում, դա չի նշանակում հենց երեխայի համաձայնությամբ որոշում կայացվում։ 44 հոդվածի նաև 3-րդ մաս կա, որ երեխայի համաձայնությամբ մենակ ընտանեկան օրենսգրքի 2 դեպքում են որոշում կայացնում դատանը եւ խնամակալության մարմինը։ Մեկը որ 10 տարի լրացած երեխան առանց իր համաձայնությամբ չի կարող որդեգրվել, մյուսը որ առանց իր համաձայնությամբ չի կարող ուղարկվել խնամատան ընտանիք, դա հստակ է գրված։ Իսկ համաձայնություն նշանակում է, որ եթե երեխան հուզական կապերով հոր կամ մոր հետ ավելի շատ է կապված, տեսակցության կարգը ավելի շատ է։ Այդ արդեն երեխայի կարծիքից ելնելով տեսակցության կարգի որոշման մեջ են ուշադրություն դարձնում, ինչ քանակով, ինչ չափով տեսակցի մյուս կողմի հետ ում հետ առանցին ապրում երեխան։ Սա մեկ, մյուսը երեխաներին առանձնացնել, նախ ասեմ, որ երեխաները առաջի օրվան է ծնվել մեծացել են այդ տանը, իրանց հայրական տունն է, բոլորս հայրական տուն ունենք ու հասկանում ենք ինչ է նշանակում հայրական տուն։ Մյուսը երեխաների մայրը ոչ թե մենք հիմք ենք ընդունել, որ երեխաների մայրը առողջական խնդիր ունի դրա համար, դա էլ է հաշվի առնվել, բայց դա չի կարևորը։ Կարևորը նա է, որ երեխաների բնակության, երեխաների ապրելու, երեխաների խնամքի, երեխաների բնականոն զարգացման, երեխաների ուսման շարունակականությունը ապահովելը միայն հայրական ընտանիքում է հնարավոր, մայրական ընտանիքում հնարավոր չի։ Փորձը ցույց է տվել։ Մեկ վայրկյան ավարտի հարցը ես տամ։ Փորձը ցույց է տվել, որ եթե երեխային իրենք բերում են Վանաձոր, ապա նրանք անմիջապես երեխային տանում են հասարակական կազմակերպություն, որովհետև երեխայի մայրը դա ընդամենը մեկ անգամ է եղել եւ ամրագրված է եւ մենք փաստերը ճշտումները արել ենք մայրական ընտանիքում եւ արել է տատիկը։ Շատերը տանում են երեխաներին օրան, երեկոյան գնում են վերցնում են։ Իսկ ինչու տանել երեխաներին օրան, եթե նրա հայրական ընտանիքում եւ գյուղապետարանը ամբողջությամբ իր բոլոր կառույցներով պետք է ով ապահովում։ Ուրեմն գյուղապետարանը ամբողջությամբ այդ ընտանիքի թիկունքին կանգնած է եւ շարունակական բոլոր հարցերն են։ Տիկին ջան, ես մի բան ասեմ ձեզ, հա, ինչ կապ ունի ստեղ ընտանիքը, հա, տատը, որին դուք մեղադրում եք, հայրը ամբողջ խնդիրը հայրն ու ծնողները ունեն հավասար մի վարքյան։ Շատ լավ է։ Մի րոպե, ես ասեմ դուք ինձ ես երեխաները մի վարքյան
Ես պատասխանում ես ձեզ լսեցի, հասկացա։ Ուղղակի ժամանակ ձեզ ասում եմ հասկացել։ 53 հոդվածի 3-րդ մասը որ բացեք կարդաք, ուղղակիորեն գրված է։ Պետք է հաշվի առնվի երեխաների կապվածությունն, հա հիմա ժամանակը դրա վրա։ Շատ լավ է, Տիկին Անտոնյան, մեկ վարքյան, պետք է հաշվի առնվի երեխաների, ասեք, Երեխաների 10 տարին լրացած երեխայի կարծիքը, ընդ որում դատարանը հաշվի առնում երեխայի կապվածությունը ծնողներից յուրաքանչյուրի, քույրերի ու եղբայրների հետ, երեխայի տարիքը, ծնողների բարոյական եւ անձնական այլ հատկանիշներ, ծնողներից յուրաքանչյուրի եւ երեխայի միջև գոյություն ունեցող հարաբերությունները, երեխայի դաստիարակության ու զարգացման համար պայմաններ ստեղծելու հնարավորությունը։ Տիկին Գասպարյան, մենք խոսում ենք 7 տարեկանից գոնե այդ երեխաների մասին, որոնք ապրել են ուրիշ ընտանիքում։ Ես բառից չեմ վախենում նշելով ուրիշ։ Հայրական ընտանիքն է։ Հայրական ընտանիքում մայր չպիտի լինի, կա մայր։ Այդ մայրը կա ներկայումս հեռացել ու ցանկացած պայ կարող է վերադառնալ։ Մեկ վարքյան։ 3 տարբերակ են առաջարկում։ Մայրը գա համայնքում, քանի որ երեխաները չեն գնում։ Առանցին երեխաների հետ ապրի, որտեղ երեխաները այն միջավայրում, որ մեծացել են, չեն ուզում այդ միջավայրից դուրս գալ։ Որ միջավայրի մասին։ Հայրական ընտանիքում իրանց գյուղական միջավայրում։ Լավ։ Որովհետև երբ որ եկել են Վանաձոր ու գնացել են հասարակական կազմակերպություն, շատ ճնշվել են երեխաները։ Այդ կարգավիճակի երեխաները, նման ծնողներ ունեցող երեխաները, զարգացման ու տարիքային առանձնահատկություններ ունեն։ Դրանք շատ զգայուն, շատ նուրբ եւ ժամանակից շուտ հասունանում են այդ երեխաները։ Պիտի այստեղ մասնագիտական մոտեցում ցուցաբերել։ Ապրանք չեն։ Երեխաներ են, որոնց տարիքային առանձնահատկությունը, ընտանեկան միջավայրը, նրանց զարգացման փուլերը ամեն ինչ հաշվի առնվում։ Այնպես չի որ հաշվի չի առնում։ Դրա համար է Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանը արձանագրել էր։ Երեխաները ունեն ձևավորված կենցաղ։ Ուրեմն երեխաների մորը ոչ ոք չի արգելում, երեխաների մայրը մի բան է որոշում, որոշել է հստակ, կարծրացած, որ երեխաները, քանի որ ինքն է երեխաների մայրը, պիտի անպայման գնան Վանաձորի այդ տանը ապրեն, երեխաների հայրն էլ ալիմենտ Տիկին Լեռնույն, ներեցեք, բայց դուք հիմա ասում եք մի բան, որը իսկապես իրականությանը չի համապատասխանում։ Այսինքն, մենք շփվել ենք, բազմաթիվ ուսումնասիրություններ ենք արել նույն Կարինեի հետ, Եվ մի բանը փաստ է, այդ կինը չի ուզում վերադառնալ այդ տվյալ տղամարդու հետ նույն տանիքի տակ ապրելու, ներեցեք, շարունակությունը, նրա ազգականների կողմից ստացել է ոչ համապատասխան վերաբերմունք գուցե, դա է պատճառը, որ նա չի ուզում վերադառնալ այդտեղ։ Ոչ թե այն միկրոմիջավայրի մասին ենք խոսում, որ գյուղական համայնքն է, շատ լավ է, թող լինի նեյտրալ զոնա, որտեղ նրանք կարող են բնակվել միասին երեխաների հետ, իր մայրը։ Խոսքը սրա մասին է, եթե հորեղբոր տիկնոջ կամ հորեղբոր կամ տատիկի կողմից ստանում են լավ վերաբերմունք երեխաները, սա միայն հրաշալի է, բայց փաստա իրավական հենք, որ մայրը երեխաներին չտեսնի, մենք չունենք, բայց այնպես ենք անում, որպեսզի այս մայրը, եթե անգամ ունի հոգեբանական խնդիր, ավելի խորանա նրա խնդիրները։ Բոլոր կառույցները նպաստում են, մորը աջակցում են, որ երեխաների հետ տեսակցությունը մենք չենք տեսնում, փաստացի դա չկա։ Ես գտնում եմ հետևյալ լուծում։ Միանշանակ պետք է հոգեբան, որը պետք է աշխատի ոչ միայն երեխաների հետ, այլև երկու կողմի հարազատների հետ։ Հեռուստաընկերության կողմից անկախ փորձագետի ներկայացնենք իրավաբանի, որը գնա հետևի այս ընթացքին։ Ոչ թե իրավաբան, հոգեբան։ Այո, ես ուզում եմ խնդրեմ, եթե կա հնարավորություն, որովհետև Կարինե Շահբազյանի ընտանիքը այդքան ֆինանսական հնարավորություն չունի, որպեսզի լավ պրոֆեսիոնալ եւ փորձառու հոգեբան ունենա։ Շնորհակալություն, մեկ առաջարկ, Տիկին Անտոնյան Քրիստինե, մյուս առաջարկը, հա կիրճ եթե կարելի։ Ուրեմն ինչն է որդովացնում, որ հայրը, որը չի կարա այդ երեխաներին դաստիարակի, որտեղ կուլամրա գրել կարդալ չգիտի, չի կարա այդ երեխաներին ճաշեպի, չի կարա այդ երեխաներին լողացնի, տան պայմանները ահավոր են, երեխաները չունեն իրենց անկյունը, քնում են հորողբոր եւ հորողբոր կնոջ սենյակում, դասը պատրաստում են ընդհանուր այդ վագոն տնակում։ Կարինեի պայմանները ավելի լավն է, թե իրանք ուսումնասիրել են եւ ուսումնասիրության ակտ ունեն, ավելի լավն են։ Իսկ ի՞նչն է պատճառը այդ դեպքում, եթե ինչպես նշում եք ջուրերը երեխաները չեն ուզում գնալ իրանք պրիչինա բռնում մորը այդ երեխաների տատիկին Եվ ասում են մորը պրիչինա բռնելով Տիկին Անտոնյան, ենթադրենք տատիկն է պատճառը, որ երեխաները չեն ցանկանում գնալ։ Մենք ունենք տարբերակ տատիկին մի պահ մեկուսացնելու, որ հետ հանդիպեցնելու։ Պարոն Սարգսյան, փորձել եք այսպեսի տարբերակ։ Նազենի ջան, երեխեքի, միայն երեխեքը, եթե այս իրենք բոլորը ուզենային այս ընտանիքը վերամիավորեն, սա կարելի էր անել միայն երեխաների միջոցով։ Իրենք կարող են երեխաներին տանեն Կարինեի տուն։
Տատուն ասեին մի կողմ գնա, երեխաները մեր կողմ շփվեին այդ Մեկ վարքան, Տիկին Լեռնուհի, քանի տարի ուսումնասիրում եք այս ընտանիքի գործը։ Մենք 13 թվականն ենք ստացել դատարանից եւ դատարանից ստացել ենք գրություն։ Դա ընտանեկան օրենսգրքի 67 հոդվածի պահանջներն են, որ պետք է ուսումնասիրություն կատարենք երեխայի եւ նրա դասիրակցությանը հավակնող կողմների կյանքի պայմանների հետազոտություն անցկացնենք եւ դատարան ներկայացնենք վեճի էության մասին եզրակացությունը։ Հարգելի Նազեն, 8 տարի եք մասնակցել։ Ես ուղղակի թույլ տվեք մի բան ասեմ։ Մենք փաստացի, այո, մայրը երեխաներին չի հանդիպում, շատ ցավալի է։ Դա բոլորս հասկանում եւ ընդունում ենք։ Արել ենք քայլեր, որոնք մինչև այսօր ըստ էության հաջողություն չեն արձանագրել։ Ես առաջարկում եմ հետեւյալը, հարգելի գործընկերներ, եկեք հաշտ ու համերաշխ, այս հաղորդումից հետո միմյանց հետ պայմանավորվենք, բոլոր այն կառույցների, շնորհակալ կլինեմ նաև ձեզ հոգեբան տրամադրելու համար, եկեք համատեղ ուժերով փորձենք խնդրին լուծում տալ։ Լավ, մինչև 7 տարեկան ավագ դստեր տարիքն եմ, արձանագրում հիմա, որովհետև 10 տարեկանը կլրանա ապրիլի 10-ին։ Մինչև 7 տարեկան, չգիտես ինչու, Կարինեն շատ լավ մայր էր կարողանում էր հոգալ, երեխաների հարցերը լուծել եւ այլն։ Երեխաները դարձան արդեն գրեթե ավելի մեծ, ավելի ուրիշ տարիքի, երբ արդեն հնարավոր է նաեւ նրանց ներեցեք, բայց մանիպուլյացիայի ենթարկել տարբեր միջոցներով, միանգամից մենք հասկացանք, որ չէ, դե հեչ լավ մայր չի, համել հիվանդություն ունի, կեսից պարզեց անցյալ հաղորդմանը չկար էտի միջայլոց։ Եվ ուզեմ հասկանալ, որ տրամաբանությամբ է սա։ Նազենի, սա բոլորի դժբախտությունն է, եւ երեխաների, եւ երեխաների ծնողների, եւ Էսկուլ համրերի ծնողների, բոլորի դժբախտությունն է, մտածել են երկու դժբախտ մարդ կամուսնանան, կհիմնավորվեն երեխա կունենան, դա են մտածել։ Մեկ նկատառում, ուրեմն դասապատրաստումը, նույնիսկ սովորական ընտանիքներում կան, որ խնդիրներ ունեն, ծնողները չեն կարողանում երեխաներին, ծնողները չեն կարողանում, դա ինչի անում, ինչպես, ով պիտի անի, մի օր գալու ասի, ես երեխային մենք փորձ ունենք, ուղարկեք խնամքի հաստատություն։ Դուք պատրաստեք երեխաներին իրաց միջայց կտրում ենք, Երևանում գիտեք ոնց են անում։ Երևան չի, Տիկին ջան։ Չէ, մի րոպե, ինչի վանաձորներն ունի օրան։ Մենք չունենք ծառայություններ, ես ծառայություն ունենք։ Տիկին ջան, մեր մոտ մի վերադպրոց, տեսեք Երևանի համար։ Եկեք Երևան ու Քաջարան, ձեր մեր ծառայությունների մակարդակով նույնն է։ Ծառայությունները նույնն են, անում օրանը դասապատրաստում։ Նույնը անում է ձեր Փոփենք Տիկին Գասպարյան։ Ուրեմն ես Քրիստինեի հարցին ավելացնեմ հետևյալը։ Երեխաները նախորդ հաղորդման ժամանակ էլ ասի, երեխաները նույն գյուղում գնում են դաշնամուրի դասընթացների, բարի խմբակ են գնում։ Վանաձոր քաղաքում ով է այդ երեխաների առօրյան կազմակերպելու, փողոց անցկացնելու մայրը չի լսում։ Մայրը լսողական հնարավորություն ընդունենք դասապատրաստումը ներողություն, դասապատրաստումը մի կողմ թողնենք։ Երեխաներին պետք է փողոց անցկացնել, ով պետք է կազմակերպի։ Գյուղում երեխաները ինքնուրույն կարողանում են քայլել եւ գնան փողոց անցնելու խնդիր չկա։ Վանաձոր քաղաքում մի փողոց անցնեն, երկու փողոց ով պետք է կազմակերպի այդ երեխաների դաշնամուրի խմբակը, բարի խմբակի եւ մնացած այլ խմբակները, որ երեխաները որն է կարեւոր։ Չի լսում, բայց ասում են որն է կարեւոր։ Խմբակներն են հաջորդը դաշնամուրն է երեխաները մայր երեխայի շահ թե մոր շահը։ Ահա։ Երեխայի շահ թե մոր շահը։ Երեխաների շահ, որոնք եւ իրենցան մայր։ Պես էլ արել են։ Եվ միջազգային իրավունքի նորմերով գործվել է ճարի, որ օգնում է գնա դաշնամուրի եւ այլն, դա է երեխայի շահը։ Մենք արդեն անցել ենք վաղուց ժամանակից, հարգելի հյուրեր, ուղղակի թույլ կտակ ավարտեմ այսօրվա եթերը։ Ես հիշեցի իմ լուսահոգի մայրիկը մեծացրել է 3 դուստր եւ շատ ժամանակ հիմնական նա չէր հասցնում մեզ անգամ տանել ձեր նշած խմբակների։ Մենք ինքնուրույն էինք գնում։ Փողոց անցնելը նույն վտանգն ուներ եւ ես վստահեցնում եմ, որ նա եղել է աշխարհի լավագույն մայրերից։ Եվ որևէ ծնողի ֆիզիկական թերությունը չի կարող լինել նրա մայրական թերացում։ Լսելով ձեզ Տիկին Գասպարյան, անկախ ձեր իրավական պրոֆեսիոնալիզմից, փաստացի մենք ստացվում է, որ կտրում ենք բոլոր այն մարդկանց, ովքեր ունեն հաշմանդամության խնդիր, բոլոր այդ մարդկանց ծնող դառնալու լիարժեք, լիիրավ իրավունք, այդպես չի։ Ես ընդունում եմ, երեխայի շահը գերակա է, բայց երեխայի շահը առանց ծնողի շահի չի կարող լինել գերակա։ Երեխան ծնողի հետ է միասին ամբողջական։ Համեցեք։ Անընդհատ հաղորդաշարով, նախորդ հաղորդաշարով էլ դուք կրկնում եք երեխաների տեսակցվելուն խոչընդոտում ենք։ Երեխաները զրկված են տեսակցվելուց։ Իրականում տեսակցվելը այլ խնդիր է, երեխայի բնակության վայրը այլ խնդիր է։
տեսակցության հարցում ոչ ոք խոչընդոտ չի ստեղծել ու չի ստեղծում, բնակության վայրը լուրջ իրավական խնդիր է, որը պետք է բխի երեխաների շահերից, որի հետ կապված համապատասխան հիմնավորումները օրենքն է տվել, դատարանն էլ համապատասխան գնահատականը պետք է առաջիկայում տա։ Ես մատնանշում եմ եւս մեկ անգամ, որ երեխայի հետ տեսակցության շատ սակավ լինելը ներազդելու է երեխայի հոգեբանության վրա եւ արդեն ներազդել է եւ երեխայի որոշմանը դա եւս կունենա իր ազդեցությունը։ Սրա մասին էր խոսքը տեսակցության։ Ֆիզիկական բնակությունը, ներեցեք ես էլ ավարտեմ։ Ֆիզիկական բնակությունը մենք նստել հիմա մեծահասակներով ինչ որ բաներ ենք որոշում։ Եթե հարմարավետ է եւ պայմանները կենցաղային ավելի լավ են այն տանը, գուցե ես փորձեի հասկանալ, բայց այդպես չի եւ կենցաղային ապահովություն երեխաները չունեն։ Իմ ասած տարբերակը սա է։ Եթե կա այնտեղ այդ մայրական հոգացությունը նաև հորեղբոր ընտանիքի կողմից, շատ լավ է թող լինի, բայց ինչու մորն էլ զրկել այդ հաճույքից եւ այդ հնարավորությունից։ Ահա իմ հարցը։ Եվ այն չի, որ ես ասում եմ, ոչ տվեք հորը կամ տվեք մորը, այո, նրանք ապրանք չեն տիկին Լեռնուհի։ Ես ամբողջ 2 հաղորդում արել եմ դրա մասին։ Դուք ինձ եք հարցնում։ Ընդհանրապես Իսկ ինչու 3 տարվա ընթացքում այդ կինը չի հանդիպել։ Ահա մենք եկանք մի կետի, երբ ոչ մի կետ առաջ չգնաց եւ այսպես բոլոր հարցերը լուծվում են Հայաստանի Հանրապետությունում։ Պարոն Սարգսյան, ձեր հայեցողության եւ ձեր հովանավորությամբ մենք կկազմակերպենք հանդիպումը, կփորձենք հասկանալ տիկին Միրային էլ Անտոնյան կներգրավվենք այս գործի մեջ, փորձելու հասկանալ լավ իսկապես ելք չկա։ Շնորհակալություն մարդկային գործոնների եթերում։